Վերջին շրջանում մանրածախ առևտրի կետերում սրընթաց աճել է շաքարավազի գինը։ Այսօր համեմատաբար փոքր խանութներում շաքարավազի գինը տատանվում է 410-430 դրամի սահմաններում, մինչդեռ վաճառողների հավաստմամբ մոտ 1 ամիս առաջ գինը 380-400 դրամ էր։ Մամուլում տեղ գտած հրապարակումների համաձայն էլ երեկվադրությամբ Երևան Սիթիում, որտեղ սովորաբար շաքարավազը ամենաէժանն է, 1 կիլոգրամը վաճառվել է 405 դրամով։ Գների այս աճը տնտեսական մեկնաբան Հայկ Գևորգյանը բացատրում է շաքարի շուկայի մոնոպոլիզացված լինելով։ Ուսումնասիրելով պետական եկամուտների կոմիտեի մաքսային ծառայության պաշտոնական տեղեկանքի տվյալները, նա վստահեցնում է, որ խանութներում այժմ վաճառվող շաքարի հումքը ներկրվել է դեռ այս տարվա առաջին կեսին, երբ ապրանքի համաշխարհային գները շատ ցածր են եղել։ Գևորգյանի խոսքով շաքարի տարեկան ներքին սպառումը տատանվում է 70-ից 80 հազար տոննայի սահմաններում, իսկ նույն մաքսային տվյալների համաձայն 2016-ի առաջին եռամսյակում արդեն ներկրվել է դրա գերակշիռ մասը 60 հազար։ 1 կիլոգրամի մաքսային արժեքը կազմել է 32-36 ցենտ։ Ես համեմատեցի անցած տարվա առաջին կիսամյակում ներկրված շաքարի գինը, անցած տարի ավելի թանկ էր, 42 ցենտ էր։ Գևորգյանը բացատրում է, ստացվում է, որ սահմանի վրա ներկրողի համար շաքարի գինը նվազել է 14%, բայց խանութներում աճել 15%-ով։ Ըստ նրա, այս անհիմն բարձրացումը պայմանավորված է մանրածախ շուկայում մենաշնորային դիրք ունեցող ընկերության ցանկությամբ։ Այս դեպքում Գևորգյանի խոսքով այն Alex Greek SP-ի կազմի մեջ մտնող շաքարի գործարանն է, որը ըստ հայաստանյան մամուլի պատկանում է գործարար պատգամավոր Սամվել Ալեքսանյանի ընտանիքին։ Մենաշնոր ունեցողը այդ շուկայում թելադրում է ցանկացած գին, նա առավոտյան կարող է արթնանալ, որոշել, որ իշահույթները պիտի մեծանան ու բարձրացնել շաքարի գինը։ Ես չգիտեմ առավոտյանը դա որոշել, թե երեկոյա, բայց շաքարի գինը բարձրացել է, իսկ շաքարի գինի բարձրացումը բացարձակապես անհիմն է։ Ազատությունը շրջեց Երևանի մի քանի խանութներով, որտեղ վաճառողներն ու սպառողները ևս հաստատեցին գների բարձրացման մասին։ Սկզբից 20 դրամ, հետո 30, հետո 40, միջև 50 դրամ ցանկացել եմ։ Ինչ ժամանակահատվածի մասին է խոսքը։ 2-3 ամսվա ընթացքում։ Հիմա ինչքանով եք վաճառում 1 կիլոգրամ 120։ Շաքարավազը մի ամսից ավելա ցանկացել, ամեն օր երևի 2-3-5 դրամով բարձրանում է։ 350-60 էր, հիմա ամերա 420 է հասնում։ Հիմա ինչքանով եք վաճառում։ Վաճառում ենք 430։ Իսկ օպտովի գինը արդեն 410-20 հասել։ Որտեղից է գնում Alex Greek-ից։ Միշտեղ չկա, մենք դիտի։ Արմիսուն կա, ոնց էլ լինի բարձանում է, էլի միշտ էլ բարձրանում է։ Ի դեպ, վիճակագրական ծառայության տվյալներով անցած տարի այս ժամանակ շաքարի 1 կիլոգրամը վաճառվել է 350 դրամով, իսկ հիմա 405 դրամով։ Թե ինչն է այս բարձրացման պատճառը, հարցն այժմ ուսումնասիրում են տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովում։ Ազատության հետ զրույցում հանձնաժողովի նախագահի մամուլի քարտուղարը նշեց, որ իրենց մասնագետները դիտարկումները սկսել են մամուլում տեղ գտած հրապարակումներից ավելի վաղ։ Նկատի ունենալով այս շուկայի կարևորությունը, նկատի ունենալով շուկայի ցուցանական նշանակությունը, հանձնաժողովը ուսումնասիրությունները սկսել այս շուկայում շաքարավազի գնի բարձրացման պատճառների հիմնամասը։ Գայանե Սահակյանը նաև տեղեկացրեց, որ հանձնաժողովն իր ռեսուրսները կենտրոնացրել է այդ շուկայում ուսումնասիրությունը հնարավորինս արագ ավարտելու և համապատասխան որոշում հրապարակելու համար։ Որոշմանն անհամբեր սպասում է Հայկ Գևորգյանը։ Նա հիշեցնում է, որ բոլորովին վերջերս նույն այդ հանձնաժողովը շատ խիստ գտնվեց Երևան Գարեջուր ընկերության նկատմամբ, նրան տուգանելով 110 միլիոն դրամով, միայն այն բանի համար, որ հումքը էժան էր ձեռք բերել, բայց Գարեջրի գինը բարձրացրել էր։ Տնտեսական մեկնաբանը շեշտում է, շաքարավազի դեպքում խոսքն առնվազն պետք է միլիարդավոր դրամների տուգանքների մասին լինի։ Ինձ համար կոնկրետ սպորտային հետաքրքրություն է, թե ինչպես կպահի իրեն տվյալ դեպքում տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը, որովհետև այստեղ նուրբ դետալ կա։ Շաքարի մոնոպոլիստը Սերժ Սարգսյանի, այսպես մտերիմ, հա, այսպես կարող ենք ասել, տնտեսվարողներից է։ Հիմա տեսնենք, նույն համարժեք վերաբերմունքը, ինչ որ ցուցաբերվեց Երևան Գարեջրի նկատմամբ, ցուցաբերվի արդյոք շաքարի ներկրողի նկատմամբ։ Ազատությունը փորձեց մեկնաբանություն ստանալ նաև Alex Greek ընկերությունից։ Մեր հեռախոսազանգերը մնացին անպատասխան։ Այցելեցինք նաև նրանց գրասենյակ, որտեղ ևս չգտնվեց ոչ ոք, ով կարող էր ներկայացնել ընկերության տեսակետն այս հարցի վերաբերյալ։